Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսինքն ամբողջ դեպքը տեղի ունեցել է ամեն ինչի շուրջ, որ ես Արցախի անձնման ընթացքում անվանել եմ անձնողին դավաճան, ձեր եզրակացությունը բացառում է Նիկոլ Փաշինյանի դավաճանի դեր անկամանքը։ Բացահանված է, չի վերաբերում եզրակացությունը։ Գելապի վերջի հարցումներով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 68%-ը կարծում են, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանը մտնել է Արցախը, իրանք էլ են ապելության կարող իրականացնում։ Հարցահանված է, եթե Գելափի հարցմանի պատասխան հրավիրված անձանց վերաբերյալ փորձագետը եզրակացություն տա, փորձագետը պատասխանի այդ հարցին։ Եթե նման եզրակացություն տրվի, փորձագետին կհրավիրեն կա հարցին վերջինս կպատասխանի։ Լավ, երրորդ հարցը տամ։ Այդ նույն Գելափի հարցման արդյունքները կապ ունեն իմ Facebook-յան լայվերի հետ, այսինքն կարա ես այդպես հետևանք առաջացնեի իմ Facebook-յան լայվով, որ 68%-ը Հայաստանի Հանրապետության արտանալ ու մտածել, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանը հանձնել է Արցախին, արդյոք նմանատիպ հետևանք հոգեբանական վարակ, նախատրամադրվածություն, կարա առաջացնել իմ խոսքը։ Այն ինչ կարող էր առաջացնել և այն ինչ որ առաջացրել է, հետազոտության շրջանակներում նշված են։ Դրանից ավել ենթադրական բնույթի, թե ինչ կարող էր լինել կամ չէր կարող լինել, իմ կատարած հետազոտություններին չի վերաբերում։ Հետո չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Պաշտպանական կողմը ավարտեց հարցը։ Այո, հարցը չունեմ։